Բարև ձեզ։ Երկիր մեդիայի եթերում բախմանկետը հաղորդաշարն է, եւ այսօրվա բախմանկետը Հայաստան-Արցախ փոխգործակցությունն է։ Մեր այսօրվա հյուրերն են Իմ քայլը խմբակցության պատգամավոր ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանրաժողովի անդամ Շիրակ Թորոսյանը, ազգային ժողովի նախկին պատգամավոր պատմական գիտությունների թեկնածու Սամվել Ֆարմանյանը, Իմ քայլը խմբակցության պատգամավոր ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամ Սոս Ավետիսյանը, պատմաբան դաշնակցության անդամ Բագրատ Եսայանը, շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Պարոն Թորոսյան, առաջին հարցը, ահա իր վերջին ասուլիսում էլ Հայաստանի արտգործնախարար Զորա Բնացականյանը հայտարարեց, մենք մանդատ իրավասություն չունենք խոսելու Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անունից։ Այն դեպքում, երբ որ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը երկու անգամ արդեն եւ Արցախում եւ ավելի վաղ, հիշում եք, Իրանում հայտարարում էր, որ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Մի տեսակ շփոթ չի առաջացնում մի կողմից, մենք ասում ենք, խնդրեմ, ամեններին չի առաջացնում։ Նախ ես ռետորական հարց հնչեցնեմ, իսկ Արցախն ի՞նչ է, եթե ոչ Հայաստան, եւ այստեղ երկրորդ կարծիք լինել չի կարող։ Ինչու մենք չենք կարող Արցախի անունից խոսել, ça բոլորովին այլ խնդիր է։ Մի կողմում ազգային պատմական էմոցիոնալ ֆոնն է, մյուս կողմում բուն դիվանագիտությունը եւ քաղաքականությունը, այստեղ տարբեր հարթություններ են, եւ մենք չպետք է դա շփոթենք։ Այո, Հայաստան Արցախի անունից չի խոսում, որովհետեւ Արցախը ունի պետության բոլոր ատրիբուտները, թեպետ եւ չճանաչված, բայց ընդրված ղեկավարություն, պարլամենտ, կառավարություն, նախագահ, եւ Արցախը ինքնուրույն սուբյեկտ է եւ ինքն է իր ապագան ու ճակատագիրը որոշելու։ Հայաստանը ամեն ինչով իր ողջ ռեսուրսով, պոտենցիալով աջակցելու է այդ խնդրին, իհարկե աջակցելու է։ Այ այստեղ է, որ երկրորդ անգամ կարող ենք ասել Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Շատ լավ, պարոն Ֆարմանյան, հետևել եք արդյոք, թե ինչպես արձագանքեց Ադրբեջանը այս հայտարարությունների, մասնավորապես Զորա Մնացականյանի այն պնմանը, որ Ադրբեջանն իր ամփոփող հայատյաց քաղաքականությամբ շարունակում է մնալ Արցախի ժողովրդի գոյության սպառնալիք։ Եղան պնդումներ Ադրբեջան կողմից, թե պաշտոնական Երևանը գնում է հակամարտության շուրջ իրավիճակի սրացման եւ պատասխանատվությունը մենք։ Ահ, ինձ շատ չի հետաքրքրում, թե ադրբեջանական կողմը զարգացումների այս կամ այն փուլում ինչպես է վերաբերվում պաշտոնական Երևանի դիրքորոշումներին, որովհետեւ խոշոր հաշվով ադրբեջանական շահերը որևէ տեղ չեն անհետացել։ Եվ այդ շահերը այս կամ այն ձևով մշտապես պետք է դրսևորվեն իրենց ամենաբարձր պաշտոնյաների խոսքում, գործողություններում եւ ծրագրերում։ Այն ինձ, ինչ ինձ ավելի կարեւոր է թվում եւ մասամբ նաեւ անհանգստացնում է, դա հետեւյալն է։ Առաջին, բոլոր ժամանակներում ես կողմ եմ եղել, որ Արցախյան խնդիրը կամ Արցախին վերաբերող հարցը, լինելով քննարկման առարկա, լինելով բանավեճի առարկա, մտքերի փոխանակման առարկա, երբևէ չհատի թույլատրելի այն սահմանը, երբ կառուցողական քննարկումը վերածվում է քաղաքական մանիպուլյացիայի։ Սա ինձ համար անխախտ կարծիք է։ Նույնիսկ այսօր, երբ իմ կարծիքով գործող իշխանությունները չունեն Արցախյան խնդրի վերաբերյալ համակարգված եւ համապարփակ պատկերացումներ, նույնիսկ այս պարագայում Արցախյան խնդրի վերաբերյալ ներքաղաքական քննարկումները, որոնք կարող են մանիպուլյացիայի տպավորություն թողնել, ում կողմից էլ արվեն, դա անընդունելի է։ Սա մեկ։ Բայց այդուհանդերձ սա մեր ազգային օրակարգի ամենաառաջնահերթ խնդիրն է, եւ որևէ իշխանություն, նախկին, գործող կամ ապագա, միայն կշահի, եթե հրապարակում առկա հիմնավորված եւ փաստարկված քննադատությունները, ինչպես ասում են, ուշադրությամբ լսի եւ այդ քննադատության տակ փորձի տեսնել ցանկություն այդ պահի իշխանություններին զերծ պահելու հնարավոր սխալներից, հնարավոր բացթողումներից, որոնց գինը մենք որպես ամբողջություն առանց մեր քաղաքական բաժանումների վճարելու ենք բոլորս։
Եթե անհրաժեշտություն լինի, ես ավելի կանդրադառնամ, բայց ոչ այդ, ես պիտի խնդրեմ, որ դու կանդրադառնաք այն արձագանքից, որ հնչեց բավական անակնկալ արդեն Ռուսաստանից, երբ որ Արտակին քաղաքական գերատեսչության մամուլի խոսնակը Մարիա Զախարովան արձագանքեց Արցախը Հայաստանի եւ վերջ հայտարարությանը, ասելով, որ կողմերի հայտարարությունները պետք է տեղավորվեն այն ընդհանուր ջանքերի համատեքստում, որոնք ուղղված են խաղաղ կարգավորմանը, սա մեջբերում էր եւ մասնավորապես նշել էր, որ դժվար է բանակցային գործընթացում վերադառնալ նախկին դիրքերին այնպիսի հայտարարություններից հետո, որոնք կռվախնձոր են դառնում։ Տեսեք, նախ անդրադառնամ Արցախը շահարկելու հարցերին։ Ցավոք սրտի պատմական գիտությունների գիտակները ինձ թույլ չեն տա ցտեմ, եթե ասեմ, որ դա քանիցս բազմիցս բոլոր կողմերից օգտագործվել է, այսինքն դա Հայաստանի պատմության անեքսներից մեկն է եղել Արցախյան խնդրի մանիպուլյացիան, 98 թվականի հրաժարականը, 2000-ականների ամբողջ դիսկուրսը ցայսօր։ Այն որ ընդ խնդիրներ կան եւ դրանք պետք է քննարկվի, գուցե փակ ֆորմատով, գուցե ավելի կառուցողական, դրա հետ եմ համաձայն։ Կոնցեպտուալ առումով ինձ թվում է այն տեսլականը, որ մենք ունենք բյուրեղացված անվտանգության խորհրդների համատեխնիստի արձանագրության մեջ, որ վարչապետի ելույթներ, որտեղ կետ առ կետ նշվում է, որն է մեր կոնցեպտը, որի շուրջ ենք մենք առաջ գնում։ Նորմալ է քաղաքական լիդերի առաջնորդի համար ունենալ նաև այդպիսի հայտարարություններ եւ պետք չէ տենց անկրճել, եթե Ռուսաստանի արտաքին գործերի մամլոխոսնակը խոսքով դիմում է եւ կողմերին է ասում, որովհետեւ մենք չափից շատ ենք լսել Ադրբեջանից եկող շատ մեծ ծավալապաշտական եւ բավականին հայատյաց արտահայտություններ, այսինքն պետք է նույնիսկ այդ դիսկուրսային մակարդակում որոշակի Հայաստանը չէր տվել դեպքում։ Եթե մենք լսում ենք կողմերին, ինձ չի թվում հարցատերը միայն կարելի է Հայաստանը, կարելի է ժամանակագրորեն այդպես դատել, բայց խնդիրը այն է, որ մենք քանիցս նա լսել ենք Ադրբեջանի վարչական ղեկավարության կողմից եւ պետք է նույնիսկ այդտեղ էլ պարիտետ լինի։ Արցախը Հայաստան է, այսինքն իր գոյաբանական իր մտայնության մեջ այդպես է, մեր երազանքի մեջ այդպես է, բայց կա ֆրագմենտացված սուվերենիտետի խնդիր, կա Հայաստան-Արցախ պետական միավորների կոմունիկացիայի եւ այլ խնդիրներ, որոնք իրականում դա պետք է հետ գնալ 90-ականներ, թե ինչի այդպես գնաց։ Գնացել է այնպես, ինչպես որ միջազգային իրավունքը լավագույնս հնարավորություն կտար համանախագահ ռեսուրսներ ունեցող երկրին պաշտպանել շահ։ Շատ լավ, մենք անդրադարձանք ուրեմն Ռուսաստանին, Ադրբեջանին, բայց մի կարևոր խնդիր կա, որ Արցախից եւս այս հայտարարությունները միանշանակ չընդունեցին, գոնե առանձին գործիչների կողմից, տեղն է պիտի մեջբերեմ տվյալ դեպքում Վիտալի Բալասանյանին, որը հայտարարեց, որ սա Արցախի ինքնիշխանության դեմ հայտարարություն է, որը հնչել է Հայաստանի երբեք հակամարտող կողմ չի եղել, Արցախն է պարտադրված պատերազմի կողմ եղել, ուստի Հայաստանը անվտանգության երաշխավորն է, չի կարող Արցախ Հայաստան համարվել։ Կարծում եք արդյոք, որ այս դիտարկումները, չգիտեմ, հիմնավոր են։ Նախ թույլ կտանք անդրադառնալ նախորդ բանախոսի ասացին, որ մանիպուլյացիաների առիթ է դարձել Արցախի հարցը բազմիցս եւ նախորդ բանախոսը մասնավորապես ասեց 98 թվականի հրաժարականի մասին, այն ժամանակ որևէ մանիպուլյացիա չկար, կողմերը հստակ իրենց դիրքորոշումներն էին արտահայտում եւ Օրվան նախագահը Հայաստանի Հանրապետության առաջին նախագահի պաշտոնը զբաղեցնող անձը հստակ հայտարարություններ արել, թե ինչպես է պատկերացնում Արցախյան հարցի լուծումը եւ գտնվեցին մարդիկ, թե իշխանության մեջ, թե իշխանությունից դուրս ընդդիմության մեջ, ովքեր կտրականապես չհամաձայնվեցին առաջին նախագահի դիրքորոշման հետ եւ դրա հետեւանքով այդ անձը հրաժարական տվեց։ Ինչ վերաբերվում է մնացած ժամանակաշրջաններին, ես ասեմ, ինչու է հատկապես սուր ընդունվել վարչապետի Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որովհետև կարծում եմ, եթե նախորդ ժամանակաշրջաններում նախորդ նախագահների եւ Արցախի իշխանությունների միջև կային դրմփակ կամ ոչ հրապարակային, չասեմ բանակցություններ, բայց դիրքորոշումների համապատասխանեցումներ, վարչապետը իր հայտարարությունները անում է անակնկալ, անակնկալ է անում թե քաղաքական դաշտի համար, թե նաև վերջին ձեր հարցին պատասխանելով Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության համար, եւ հայտարարությունները, քանի որ իրենք
հստակ չեն, այլևս այդ ղեկավարությանը մաս չի կազմում։ Ռազմաքաղաքական վրա ստի, այնուամենայնիվ պարոն Բալասանյանը ռազմական ղեկավարության մաս է կազմում։ Հայտարարությունները, որ արվեցին, հստակ չի, որտեղ վարչապետը ինչ տեսակետից է հանդես գալիս։ Ես օրինակ Արցախը Հայաստան է այս թեզը, ես կարող եմ ընկալել մի քանի տեսակյունից։ Առաջինը, որ Արցախը Հայաստան է, նախ այստեղ պետք է հստակ լինի, եթե սա ծրագրային գաղափարական մոտեցում է, այստեղ համաձայն եմ պարոն Թորոսյանի հետ, որ բոլորը այստեղ չկա մարդ, որը համաձայն չլինի, որ Արցախը այո Հայաստանի մաս է կազմել իր էթնիկ, իր քաղաքական զարգացման հարյուրամյակների տեսանկյունից մասում։ Դաշնակցությանը դա ընդհանրապես պետք չի ասել, որովհետև դա մեր ծրագրային դրույթն է, և մեր ոչ միայն ծրագրային, մենք մեր գործով ենք ապացուցել, և մեր ընկերների բազմահարյուր ընկերների կյանքն է դրված այդտեղ։ Բայց երբ որ հայտարարվում է, որ Արցախը Հայաստան է, արդյոք վարչապետը նկատի ունի դա, թե նկատի ունի քաղաքական համակարգը, որ օրինակ ամբողջ այս 30-ամյա պատմության ընթացքում բոլորը ասում են, որ Արցախի ղեկավարությունը չպետք է հակադիր դիրքում լինի Հայաստանի ղեկավարությանը։ Արդյոք վարչապետը, երբ որ ասում է Արցախը Հայաստանը, դա նկատի ունի, որ հեղափոխությունը կամ քաղաքական համակարգը արտահանվելու է Հայաստանից Արցախ։ Եթե կարելի է այդ հարցին մենք ավելի ուշ անդրադառնանք, հա, որտեղ մենք առանձին դրան անդրադարձ ենք, բայց ոչ թե որը ավելի մանր հարց, խնդրեմ։ Նաև քննարկում է ավելի խնդրեմ ճիշտ ճանապարհով տանելու համար, ես կարծում եմ, որ անհանգստության կամ քննարկելու շատ ավելի լուրջ առիթ կան, քան վարչապետ Փաշինյանի կողմից Հայաստանը, Արցախը Հայաստանը եւ վեր ձևակերպումն է։ Դա առնչվում է երրորդին էի գալիս։ Դա առնչվում է նրա մեկ այլ հայտարարությամբ։ Պարոն Ֆարմանյան, ես հենց այդ մասին հիմա պատրաստվում եի հարց տալ, որին դուք ես գրառման բարձրական։ Դուք պատրաստվում եք խոսել այն մասին, որ Արցախի անկախության օրը շնորհավորելուց իր Facebook-յան գրառման մեջ վարչապետը նշեց, որ այսօր սովետական Ադրբեջանից Արցախի անկախության հռչակման օրն է։ Սա չէ՞ նկատի ունեիք։ Եվ քննադատությունների արժանացավ նաև մասնավորապես ձեր դիմաց կանգնած։ Նախ նշեմ, որ Արցախում ոչ Արցախի նախագահը, ոչ խորհրդարանի ղեկավարը, ոչ պետնախարարը, այսինքն առաջի դեմքերը չեն անդրադարձել Փաշինյանի Արցախը Հայաստանը եւ վերջ արտահայտությանը, եւ այնտեղ առանձին գործիչներ են քննադատել այդ արտահայտությունը, եւ այդ առանձին գործիչների քննադատություններ կարող ենք դիտարկել որպես եւ մասնավոր անձնական կարծիք կամ ներքաղաքական առաջիկա ընտրությունների համատեքստում, այսպես հնչեցրած որոշակի ձևակերպումներ։ Իսկ ինչ վերաբերվում է Փաշինյանի, որ Հայաստանը, Արցախը անկախացել է խորհրդային Ադրբեջանից, այստեղ կարծում եմ, որ զուտ քաղաքական իրավական տեսանկյունից իր մեջ այն որևէ վտանգ չի ներկայացնում։ Խնդիրների խնդիրը կայանում է նրանում, այս բոլոր հարցադրումները գալիս է նրանից, որ Հայաստանի գործող իշխանությունները այս կամ այն պատճառով չունեն Արցախյան խնդրի վերաբերյալ համակարգված եւ համապարփակ պատկերացում։ Երանի թե այն, ինչ ասեց ազգային ժողովի պատգամավոր Սոս Ավետիսյանը, լիներ գիտակցված, խոսքը Արցախում տեղի ունեցած անվտանգության խորհրդների համատեղ նիստում գործող վարչապետի կողմից հնչած ելույթի մասին է, եւ դրան նախորդած ու դրան հաջորդած բոլոր հայտարարությունները, քայլերն ու գործողությունները լինեին այդ ելույթում հնչած, այդ ելույթի մեջ տեղ գտած կուրտ դրամաբանության մեջ։ Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից ձևակերպումը չափազանց մտահոգիչ է, չափազանց անհաջող է, եւ որ ավելի մտահոգիչը հնչել է որպես անակնկալ ոչ թե քաղաքական շրջանակներին եւ ոչ միայն Արցախի ղեկավարության համար, այլ որ աննախադեպ է անակնկալ արտաքին գործերի նախարարության համար։ Որպես առհավատչա եւ ապացույց իմ ձևակերպման, ես ձեր եթերում հիմա բարձրաձայնում եմ, եթե կգտնվի Հայաստանի Հանրապետության նախկին ընդ որում 91 թվականից սկսած
մինչև այսօր պաշտոնավարած արտաքին գործերի նախարարի աշխատասենյակում գոնե 5 րոպե աշխատած որևէ մասնագետ, որևէ դիվանագետ, իր կարծիքը հարգող որևէ փորձագետ, որը կարող է երկրորդել այն ինչ որ ասել է Նիկոլ Փաշինյանը եւ հիմնավորել, ապա մենք կարող ենք համարել, որ Նիկոլ Փաշինյանի այդ ձևակերպումը գոնե կյանքի իրավունք ունի։ Ես հիմա Բովանդակությանը պիտի անդրադառնամ, որ այս ամեն ինչ ուղղակի քաղաքական գնահատական էր։ Տասնամյակներ շարունակ ազգային շարժման սկզբնակետից սկսած մինչև անկախության գործընթաց, ազատամարտ զինված, ապա նաև բանակցային գործընթաց 25 տարվա մեջ մարդիկ այնպես չի, որ բավարար խելոք չեն եղել, երբ որ այդ ամեն ինչի գործընթացների հիմքում դրել են այն պարզ պնդումը, որ Արցախի Հանրապետությունը իր անկախությունը հռչակել եւ ձեռք է բերել նախ միջազգային իրավունքի առաջնային աղբյուրների դրույթներին համապատասխան, բոլորս հասկանում ենք դա ՄԱԿ-ի հիմնարար փաստաթղթերի մասին է խոսքը, ԵԱԿ-ի հիմնարար փաստաթղթերի եւ այլն, եւ որ պակաս կարեւոր չէր գոնե պատմության այդ փուլում, նաեւ այսօր ժամանակին գործող ԽՍՀՄ սահմանադրության եւ ժամանակին գործող ԽՍՀՄ օրենսդրության տարին ու ոգուն համապատասխան։ Այ հենց Ադրբեջանն է, որ տարիներ շարունակ Արցախի անկախության հռչակման օրվանից սկսած վիճարկել է Արցախի անկախության լեգիտիմությունը կամ օրինակարգությունը, հիմնվելով նրա վրա, որ խախտվել է ժամանակին ադրբեջանական ՍՍՀ-ը, ապա նաև Ադրբեջանի Հանրապետության Սահմանադրությունը։ Նախ եկեք մի կարևոր բանի ես հետ կգամ ձեր ասացին։ Իմ ասածը ես չէի ուզում, որ դու միայն կիզակետվեք մի կետի վրա, մանիպուլյացիաներ միշտ են եղել։ Ինչ վերաբերվում է այն քննարկումներին, որոնք տեղի են ունեցել նախկինում Հայաստանի եւ Արցախի իշխանությունների միջեւ, ապա դրանց դրմփակ երևույթը լինելը կախված է մենակ մի բանից, որ այդ մարդիկ նույն գոնե կլանային տրամաբանության մեջ էին։ Իար հետ այն կարծում եք, որ Արցախի հարցում, որ Հայաստանի եւ Արցախի ղեկավարության բանակցությունները կամ քննարկումները, կոնսուլտացիաները, դրանք կլանային բնույթ են կրում։ Ինձ, չէ, մի օր վերջացնեմ։ Ինձ թվում է, որ վարչապետը բավականին էս բացես մի քիչ, թե ինչպես են եղել այդ քննարկումները։ Ասվել է Երևանից ոնց է պետք լինել, այդպես է եղել։ Եվ կարևոր է, որ այդ քննարկումները լինեն թափանցիկ ու հանրության համար ընկալելի։ Վերադառնալով մյուս թեզին, ես կարծում եմ, որ կարող եմ չէ՞ հետո պատասխանել։ Կարծում եմ, որ խիստ կարևոր է, որ մենք կոնկրետ հասկանանք, որ Արցախի ինքնորոշումը միջազգային իրավունքի համաձայն է։ Սա պետք է լինի այն ուղղությունը, որով տարվում է ամբողջ թեզերը։ Եվ չեմ կարծում, որ պետք է առանձնապես խիստ ուշադրություն դարձնենք այս հատվածին, որ նշվել էր, որովհետև ի վերջո Ղարաբաղը եղել է ադրբեջանական հանրապետության ինքնավար մարզ, խորթային ադրբեջանի, բայց եղել է, սա է եղել այդ բանը, բայց ելի եմ ասում, ես համաձայնն եմ, որ թեզը պետք է լինի ինքնորոշման իրավունքի վրա եւ իսկապես այս պատգամավորը նախկին գործող պատգամ, խնդրում եմ պարոն Փաշինյանի այդ թեզը չպաշտպանել, որտեղ ինքը եւս չի պաշտպանելու, վստահ եմ ինքը գիտակցել է, որ չափազանց վտանգավոր եւ սխալ ձևակերպում է տվել։ Այո, բնորոշ է, պետության ղեկավարն էլ կարող է ամենաառաջնային հարցի վերաբերյալ այս կամ այն պատճառով վրիպել, սխալ արտահայտել։ Ես իսկապես գործընկերային խնդրանք է չպաշտպանել այդ թեզը։ Դա կատեգորիկ հիմնավորվածության որևէ աստիճան չունի, եկեք մոռանանք, եկեք համարենք դա վրիպում, անցնենք առաջ։ Դա էլ է նորմալ։ Նայեք, նախ իմ համար իսկապես անընդունելի է այն, ինչ որ պարոն Նավիդիսյանը հենց նոր ասաց, որ Ղարաբաղի հարցով քննարկումները Հայաստանի եւ Արցախի ղեկավարության միջև դռների, փակ դռների հետևում, նույնիսկ եթե դրանք փակ կոնսուլտացիաներ են, դա մի կլանի ներսում Արցախի ճակատագրի որոշում է։ Եկեք հեղափոխությունը, եթե նախկին իշխանություններին դուք անվանում եք կոռումպացված եւ այլն եւ այլն, մի խառնեք Ղարաբաղի հարցին, որովհետեւ մենք բոլորս կարծես այստեղ համաձայնվեցինք, որ Ղարաբաղի հարցը
Արցախի հարցը բոլորովին այլ հարթության վրա պետք է լինի եւ մենք չպետք է մանիպուլյացիաներ անենք ասելով որ կլանային քննարկումներ են եղել։ Ներողություն, ես շարունակեմ։ Ես ասացի, որ կպատասխանեմ ձեր խոսքը ավարտելուց հետո։ Սա առաջին, երկրորդը ես ամբողջությամբ համաձայն եմ պարոն Ֆարմանյանի հետ։ Եկեք չմոռանանք, որ Հայաստանի բոլոր ղեկավարները առնվազն վերջին 20 տարիների ընթացքում նույն թեզի վրա են եղել, որ Արցախը, Արցախի Հանրապետությունը անկախացել է խորհրդային միության սահմանադրության հիման վրա եւ երբեւե մաս չի կազմել Ադրբեջանի Հանրապետության։ Մաս են կազմել երկու տարբեր մակարդակի սուբյեկտներ, խորհրդային միությանը եւ խորհրդային միության սահմանադրության հիման վրա են։ Եվ այստեղ դուք առաջ եք մղում առաջին թեզը, ինքնորոշման թեզը, բայց այստեղ հատուկ շեշտվում էր, որ քանի որ տարածքային ամբողջականության հարցն են ադրբեջանցիները շահարկում, Արցախը չի եղել տարածքի մաս Ադրբեջանի եւ որպես սուբյեկտ այլ մակարդակի վրա անկախացել է խորհրդային միությունից, երբևէ մաս չկազմելով Ադրբեջանի Հանրապետության տարածքին։ Ուրեմն այս առումով եկեք չփորձենք արդարացնել անարդարացնելին, համաձայնվենք, որ վրիպում է եղել, անցնենք առաջ։ Եկեք մի փոքր խնդրի մեջ խորանանք։ 1921 թվականին խորհրդային իշխանությունները Բեռնի կերպով Արցախը մտցրին խորհրդային Ադրբեջանի կազմի մեջ, ճիշտ է։ Եվ 1923 թվականին Արցախը ստացավ ինքնավար մարզի կարգավիճակ խորհրդային Ադրբեջանի կազմում։ Ճիշտ է, չէ՞, արցանագրում։ Խորհրդային Ադրբեջանը սովետական միության կազմում էր, թե չէ, ես էլ հարցնում եմ։ Հիմա խորհրդային Ադրբեջան, որը խորհրդային միության կազմի մեջ է, 1989-ին տեղի ունեցան որոշակի իրավական գործընթացներ, հիշենք, Արցախի, հա, Լեռնի մարզխորհրդի որոշումը, որով դիմեցին խորհրդային Հայաստանի կառավարությանը, խորհրդային Հայաստանի գերագույն խորհուրդը որոշում կայացրեց ընդառաջել Լեռնի մարզխորհրդի որոշմանը, ճիշտ է, գործընթացներ են գնում եւ ի՞նչ էր գործընթացը, որ Լեռնը դուրս է գալիս խորհրդային Ադրբեջանի կազմից, պետք է դուրս գա եւ մաս կազմի խորհրդային Հայաստանին։ Այդ հարցով խորհրդային Հայաստանի իշխանությունները նույնիսկ դիմեցին կենտրոնական մոսկովյան իշխանություններին։ Երբ որ զարգացան գործընթացները, այդ պրոցեսը նկարագրված էր խորհրդային միության սահմանադրության մեջ, պարոն Թորոսյան։ Ներողություն, հիմա որևէ մեկը ասել է, թե Արցախը իր անկախությունը հրճակել Ադրբեջանի Հանրապետությունից։ Այ եթե այսպիսի արտահայտություն լիներ, ես ձեր քննադատություններ 100%-ով կընդունեի եւ կասեի Փաշինյանը վելիբել է։ Ներողություն, շարունակեն։ Փաշինյանն ասել է, Արցախը իր անկախությունը հրճակեց խորհրդային Ադրբեջանից։ Կամ որ նույնն է խորհրդային միությունից, որովհետև խորհրդային Ադրբեջանը խորհրդային միության մաս է կազմում, եւ Արցախը Լեռնի կարգավիճակով գտնվել է խորհրդային Ադրբեջանի կազմում 1991 թվականի սեպտեմբերի 2-ին, երբ Արցախը արդեն հրճակեց իր անկախությունը որպես անկախություն հրճակեց եւ դեկտեմբերի 10-ին ընտրությունների միջոցով քվեարկության ներողության հանրակրվեի միջոցով վերահաստատեց այդ ամենը, ց արդեն բոլորովին այդ գործընթաց է, բայց Արցախը դուրս է եկել խորհրդային Ադրբեջանից։ Ես պարոն Ֆարմանյանի պատասխանը հիմա ես կարելի է հնչեցնեմ։ Չէ, ինձ ընդհատել են մի անգամ, ես էլ թույլ տվեք մի անգամ ընդհատեմ։ Նայեք, դուք մինչև 89 թիվը հասակ, երբ որ խորհրդային Հայաստանը խորհրդային միության սահմանադրության համաձայն, որտեղ նկարագրված էր ինչպես են տարածքների փոխանակումը իրականացվում խորհրդային հանրապետությունների միջև, փոխանակում իրականացում, այլ ազգային ինքնորոշմանը հասարակական պատկերացումներով։ Այո, վերջում 91 թվականի սեպտեմբերի 2-ի մասին խոսեցիք։ 91 թվականի սեպտեմբերի 2-ին այլևս խորհրդային Ադրբեջանից չէր, որ անկախանում էր։ Փլվում էր խորհրդային միությունը, եթե մինչև 90 թվականը, երբ որ գոյություն ուներ խորհրդային միություն, 91 թվականը, երբ որ վերջի վերջո փլուզվեց, մինչև այդ փլուզումը փորձել էր Արցախը Ադրբեջանից փոխանցվել խորհրդային Հայաստանին, խորհրդային Ադրբեջանից սահմանադրության համաձայն, բայց 91 թվականի սեպտեմբերի 2-ին արդեն, երբ որ փլվում էր խորհրդային միությունը, երկու սուբյեկտները խորհրդային միության, ելի եմ կրկնում, երկու սուբյեկտները, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը եւ խորհրդային Ադրբեջանը, անկախանում էին
ըստ սահմանադրության սովետական միության անկախանում էին խորհրդային միությունից։ Ինձ համար իսկապես անձնապես ցավալի է, որ Արցախյան ազատամարտից ու բանակցային գործընթացից 25 տարի անց մենք դեռ քննարկում ենք Արցախյան հիմնախնդրի առաջացման պատմական ասպեկտները, կասկածի տակ ենք առնում տասնամյակների ընթացքում մշակված իրավական լուծումներ, որոնք սրանք քաղաքական լուծումներ չեն, սրանք մասնագիտական լուծումներ են միջազգային իրավունքի տեսանկյունից, պատմագիտության որպես դիսցիպլինայի տեսանկյունից եւ այլն եւ այլն։ Բայց սա ինքնին ուղերձ է, շատ ցավալի ուղերձ եւ մտահոգություն առ այն, որ Արցախյան խնդրի վերաբերյալ իշխանությունների կողմից համակարգված պատկերացումների բացակայությունը սկսել է արդեն քննարկման առարկա դարձնել հարցեր, որոնք ըստ էության չպետք է քննարկված լինեին։ Գալով հնչեցված չափազանց մտահոգիչ արտահայտությանը, ես մեկ անգամ ևս կրկնում եմ, որ Արցախյան խնդրի վերաբերյալ պետության որևէ ղեկավարի 3-վա, այսօրվա, 15 տարի հետոյի, 20 տարի առաջվա պետք է ուղված լինի բացառապես հայկական դիրքերի ուժեղացմանը բանակցային գործընթացում։ Ցավոք սրտի, Արցախն անկախությունը ստացել է ձեռք է բերել սովետական Ադրբեջանից ձևակերպումը, չունի ոչ պատմագիտական, որը թողնենք մի կողմ, ոչ միջազգային իրավունքի տեսանկյունից այնպիսի հիմնավորումներ, որոնք հայկական կողմերի այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանի, արտաքին գործերի նախարար Զորաբ Մնացականյանի դիրքերը փակ սենյակում բանակցությունների սեղանի շուրջ ուժեղացնեին։ Ես կարող եմ շատ հարցադրումներ հնչեցնել, որոնք հավանաբար ինչ-որ սենյակներում դեռ կհնչեցվեն, բայց իսկապես իմ հորդորն է եւ իմ խնդրանքն է այսօր իշխանությունը մաս կազմող բոլոր դերակատարներին անսպասելի կամ բացառիկ չէ, երբ պետության ղեկավարները այս դեպքը չմասնավորեցնելու համար եմ ասում, թույլ են տալիս անզգույշ մինչև վերջ չմտածված արտահայտություններ։ Պրոբլեմը գալիս է եւ կարող է գալ ընտեղից, երբ թույլ տրված վրիպումը սվաղելու, փակելու համար սկսում են հիմնավորումներ հորինվել։ Ես ավարտելով թեմայի շուրջ իմ գնահատականը, առավել քան վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետության անունից, մեր բոլորի անունից, առաջնագծում իրենց զինծառայությունը իրականացնող զինվորների անունից, արցախցիների շահերը ներկայացնող այն մարդիկ, ովքեր բանակցությունների սեղանի շուրջ մասնակցում են, իդեմս արտաքին գործերի նախարար մասնավորապես Զորաբ Մնացականյանին, այլևս երբեք, հիշեք իմ այս կանխատեսումը, չեն երկրորդելու այն, ինչ ասել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, եւ խնդրում եմ հիմնավորումներ չբստրել, չհորինել, որովհետեւ նախ դրանք չկան, հետո դա պետք չի, ձեզ օգուտ չի։ Եվ երկրին օգուտ։ Հասկանում եմ, բայց մեր խնդրում եմ ժամանակ մնայ նաեւ այն հարցի համար, որի մասին խոսում է պարոն Եսայանը։ Հետեւյալ ասել նույն մեր ողջ ժողովրդի անունից, սահմանին կանգնած զինվորի անունից, Արցախահայության անունից, լայն հանրության շերտերի անունից, լուն ուղտ չսարքել, չը չափազանցեցնել, չնվիրել չեղած բանը ձևակերպել, չնվիրել մեր ախոյաններին, չհրավիրել նրանց, չերկարցկով ես եմ դանում, թե վարչապետն է անում։ Ներողություն եմ խնդրում, ես եւ պատմագիտական, եւ իրավական, եւ բոլոր տեսանկյուններից այստեղ չկա այն խոցելի խնդիրը, որը այսքան քննարկման թեմա դառնա, չկա պարզապես։ Շատ լավ, անցնենք այդ վերջին մի քանի բանն է մնացած։ Լավ, ներողություն, որպեսզի խոսակցությունը արդեն ավելի կենթանի դառնա, ես սկսեցի թեման խնդրանքով, այս չհիմնավորել են ինչ-որ սխալ է։ Հիմա ես ձեզ հարց եմ ձևակերպում։ Խորհրդային Ադրբեջանից Արցախի իր անկախությունը ձեռք բերել է Ա. որ սահմաններում և Բ. խորհրդային Ադրբեջանի գործող սահմանադրության որ դրույթներին համապատասխան։ Խորհրդային Ադրբեջանի դեմ Արցախը ազգային ազատագրական պայքար է սկսել 1988 թվականից, ինքը դե ֆակտո հրաժարվել է ենթարկվել խորհրդային Ադրբեջանի իշխանություններին, իր ազգերի ինքնորոշման իրավունքն իրացրել է զինված պայքարի ճանապարհով, ներեգություն, ներեգություն, եւ միջազգային իրավունքի նորմերով հասել է իր ազատությանը, որից հետո դեռ ԽՍՀՄ-ը չփլուզված, ես խնդրում եմ արձանագրենք սա, ԽՍՀՄ-ը դե յուրը փլուզվել է 1991 թվականի դեկտեմբերին,
1991 թվականի սեպտեմբերի 2-ին Արցախի արդեն դեֆակտո իշխանությունները, որոնք արդեն չէին ենթարկվում խորհրդային Ադրբեջանի իշխանություններին, հրճակեցին Արցախի անկախությունը։ Սա փաստ է, եւ այո, այդ անկախությունը հրճակվեց, երբ որ դե յուրե ԽՍՀՄ գոյություն ուներ եւ խորհրդային Ադրբեջանը ես հասկանում եմ, որ սա շատ ես ինչպես ասում են good luck, գնացեք այս հիմքի վրա բանակցեք, ինչ ես ուզում եմ ասել, որ սա բանակցության թեմա էլ չի, նյութ էլ չի, այն սարսափելի խնդիրը չի, որ այսօր մենք Արցախի հիմնախնդրի բանակցելու պրոցեսի մեջ դիտարկում ենք մի պարտավոր է մեկ կարգ ապակհաղակական նկատառում անել։ Ես իմ խոսքը սկսեցի նրանից, որ որևէ քաղաքական ուժ կամ առանձին վերցած որևէ քաղաքական գործիչ, եթե արցախյան խնդիրը դիտարկում է կամ դարձնում է քաղաքական մանիպուլյացիայի առարկա, ապա դա կատեգորիկ անընդունելի է։ Այո, իմ մտահոգությունը կոնկրետ դեպքում պայմանավորված է բացառապես նրանով, որ ով է լինի Հայաստանի Հանրապետության գործող ղեկավարը, նա բանակցում է մեր բոլորի անունից եւ մեր բոլորի փոխարեն, եւ շատ ցանկալի է, որ Արցախին վերաբերող որևէ գնահատական տալիս բացառի հախուռնությունը մտքերի, բացառի իրարամերժությունը, եւ ես որպես քաղաքացի մենք բոլորս վստահ լինենք, որ այդ ամենաառաջնահերթ հարցի շուրջ մեր բոլորի ներկայացնող այդ պահին քաջատեղյակ է, համակողմանիորեն է տեղեկացված եւ չի կարող իր կամքից անկախ հայտնվել ծուղակ։ Ամբողջովին կիսում եմ ձեր տեսակետը, բայց կերկնում եմ հաստատակամորեն այդ ձեր առաջ քաշած խնդիրը այդ համատեքստի մեջ դեպք չունի։ Եթե Նիկոլ Փաշինյանը հայտարարի, որ ինքը սխալվել է, մի րոպե, եթե Նիկոլ Փաշինյանը կամ Զորապ Մնացականյանը մի օր հայտարարեն, որ իրենք ազգուշ արտահայտություն են տվել, դա իրենց կարծիքը կլինի, քո կարծիքը կլինի միևնույնն է հակառակը, որ ինքը ճիշտ է արել, որ սա այն խնդիրը չէ, սա այն խնդիրը չէ, որը էականորեն կամ որևէ կերպ ազդելու է բանակցային գործընթացի վրա, սա այն կարծիքն է, հանրայնացում է հաղորդման ժամանակ, երբ որ վարչապետը իր հետևորդ տասնյակ հազարների առաջ նման գրառում է անում Facebook-ում, բայց հանրայնացնում է պարոն Ֆարմանյանը կամ Բագրատ Եսայանը, ասում է թեման պետք չի քննարկել ընդհանրապես։ Եվ քննարկում է թեման։ Պարոն Ավետիսյան, վերջում մեր շատ քիչ ժամանակ է մնացել, բայց մի ներփերանգ էր, մի կար, որի մասին խոսեց պարոն Եսայանը, դա դրամասի դե վարչապետը էլի ինքը արտահայտվել էր կառավարման տարեդարձի հետ կապված Նովել Դաղմենի համսագրին տված հարցազրույցում, երբ խոսում էր այն մասին, որ Արցախի Հայաստանի ղեկավարությունների միջև սառնություն չկա, ամենօր տասնյակ պաշտոնյաներ իրար հետ աշխատում են, բայց նաև ասել էր, որ պետք է նշել, որ Արցախի իշխանությունները մշտական երկար աշխատել են նախորդ կառավարության հետ բոլոր հետևանքներով, որ դա կարող էր ունենալ, այսօր նոր իշխանություն է Հայաստանում եւ կա, բնական է, որ կա որոշակի դիսոնանս, անհրաժեշտ է գործել այդ անհամաձայնությունները վերացնելու համար եւ լավագույն ընտրություն, լավագույն միջոցը դրան հասնելու համար եկող տարի Արցախում նախատեսվող ընտրություններն են։ Կարծես թե մինչ այժմ այսպիսի մակարդակով Հայաստանի եւ Արցախի իշխանությունների միջև դիսոնանսի մասին ամրագրում չեր եղել։ Այդ ամրագրումը կարևոր է, որովհետև մենք Հայաստանի Հանրապետության եւ Արցախի ժողովրդից որևէ փակցնելու բան չունենք, եթե հակադիր կարծիքներ են իար հնչում, այդ դիզոնանսը կա էլիտաների միջև, հակասություններ Արցախի եւ Հայաստանի եւալեն եւ նախկինում, նույնիսկ ամբողջ այդ պատերազմի ընթացքում, եթե կարելի է դից ասել, բայց դա որևէ կերպ չպետք է ազդի Հայաստանի եւ Արցախի միասնականության վրա։ Իսկ դրամաբանությունը շատ պարզ է, կլինեն ազատ արդար թափանցիկ մրցակցային ընտրություններ։ Ինչ այժմ չեն եղել Արցախում այդ ընտրությունները։ Այդ ընտրությունները ամեն անգամ ունեցել են ավելի դրական իմիջ, ավելի ամեն անգամ ավելի մի կարևոր քայլ առաջ են եղել։ Ինչի վրա է հիմնվում, որ ասում եք, չէ, մինչև հիմա չի եղել։ Պարոն Բալասանյանի, որի դուք եք հիմնվում իր վրա, արդյոք 2012 թվականի այո, նա ասել էր, որ կա խախտումներ, բայց ինքը չի անվտանգությունը աշխատել։ Եվ երբ որ մարդիկ տարակարծիք են լինում այս կամ այն հայտարարությունների ժամանակ, եթե ինձ արագ փոփոխվում են,
այդ ժամանակ իմ մոտ հարցեր են առաջանում եւ ես կարծում եմ որ ես ընտրությունների մասին ասեցի ես ընտրության մասին ասեցի ասեցիում կարծիքի վրա եմ հիմնվում այսինքն միայն պարոն Բալասանյանի կարծիքը ես միանշանակ ընդունում եմ բայց ուրիշ հարցերում չեք ընդունում ոչ որովհետեւ այդ մանիպուլյացիաները որ փորձում են անել չի կարելի թույլ տալ 12-ին իա կարծիքներից մեկը դա է եղել Մաս Իսմայլյանի կարծիքներն են եղել ընդդիմադիրների կարծիքները ովքեր տարիներ շարունակ դրա մասին ասել են հարցերի հարցը վերաբերում է հետևյալին մենք չգիտենք թե Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ինչպիսի պատկերացում ունի Արցախյան հիմնախնդրի մասին ընդհանրապես բոլոր տարակեր եթե կարող եմ ես ի միտքը շարադրել բոլոր տարակարծությունները բոլոր մտահոգությունները հարցադրումները առաջանում են խոշոր հաշվով այս բացի պատճառով եթե Հայաստանի Հանրապետությունը իդեմս գործող իշխանության կարծում է որ միջազգային հանրության մոտ ինքը շարունակելու է հիմնավորել պնդել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի վրա եւ ձեռնարկել քայլեր հասնելու Արցախի այդ իրավունքի ճանաչման այսինքն Արցախի անկախության ճանաչմանը եթե սա այդպես է սա կենթադրեր որ Հայաստանի Հանրապետությունը չպետք է որևէ կերպ ներքաշված լինի կամ ներգրավի անկախ Արցախի Հանրապետությունում տեղի ունեցող գործընթացներին սա մեկ երկրորդ եթե գործող իշխանությունը այլ պատկերացում ունի որ պետք է գնա Արցախի հետ իրավական տեսանկյունից որովհետև փաստացի միությունը միասնություն ինձ թվում է ոչ մեր մտքերում ոչ մեր սրտերում կասկածի տակ որևէ մեկը չի առնում եթե պետք է գնա ջանքերը ներդնելու են ուղղությամբ որ Արցախի եւ Հայաստանի վերամիավորումը իրավականորեն պետք է միջազգայինորեն ձգտենք ամրագրել եւ այդ համատեքստում ենք ցանկանում որ ժողովրդավարական ինչ որ գործընթացներ այնտեղ խորանան սա ուրիշ համատեքստ է բայց պարոն Սարմանյան ձեր գործընկերները զրկվեն ամփոփ բայց ամենակարևոր վերջին նկատառումը վերջին ժողովրդավարությունը միջոց է ժողովրդավարությունը ինքնին նպատակ չէ Արցախում ժողովրդավարացումը եւս պետք է ընկալել որպես միջոց որը ուղված է արցախցիների անվտանգության եւ իրենց գենսամակարդակը ավելի լավ դարձնելու համատեքստում բացառապես շատ կարճ մեկական օպեի սահմանում ես կշարունակեմ պարոն Ֆարմանյանին որ չկա հստակ մի ողնաշար որի շուրջը կառուցվում է Հայաստանի այսօրվա իշխանության դիրքորոշումը Արցախի նկատմամբ որովհետեւ մենք ականատես ենք կամ լսում ենք տարբեր հայտարարություններ սկսած Արցախում դավադիր ուժերից, որոնք ընդհուպ մինչև պատերազմի գնով պատրաստ են պայքարել Հայաստանի իշխանությունների դեմ, վերջացրած նրանից, որ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Ուրեմն այստեղ ես նաեւ շարունակեմ ընտրություններին դիտորդական առաքելություն ուղարկելու այս վերջին խայտառակ գործընթացը, որը ուղղակի դիտորդներ խորհրդարանի կողմից, կառավարության ընդունած կարգի խախտմամբ երկու կազմակերպության նպատակային ֆինանսավորումը սա ընդունեք որ ոչ թե աննկարագրելի խախտում է այն կոնցեպտի որը մինչև այսօր գործել է այլև իսկապես չի կարող այսպիսի բան վերաբերմունք Հայաստանը առնել ժամանակը սպառվել է ներողություն պարոն Թոյսյան եւ ավարտում ենք դիտորդական առաքելությունների հետ կապված կարծում եմ ընդհանրապես մտահոգվելու կարիք չկա իշքան շատ լինեն առաքելությունները այնքան ավելի արդյունավետ վերահսկողություն կլինի մրցույթով ընտրելու կապը չէ իսկ ինչ վերաբերվում է Արցախի հարցում կոնկրետ դիրքորոշման հետ, որ մեր ընդդիմախոսները բազմիցս բարձրաձայնում են, ուրեմն Արցախի հարցի հետ կապված շատ հստակ դիրքորոշում է եղել, կա եւ կարծում եմ դեռ այս շարունակվելու է։ Միշտ պարոն Ֆարմանյան, միշտ Արցախի հետ նշեցի անվտանգության խորհրդի համատեղ նիստերի բյուրեղացված գետ արգետ նշվել է։ Եթե դուք ուզում եք անպայման տեսնեք տալաբնույթ հայտարարությունները, ընդ որում այդ կապ չունի, դա ընդ որում միշտ նշվել է, որ եւ 2010 թվականին եւ 1999 եւ այլն հասկացած բոլոր ժամանակներում, որ ազգերի ինքնորոշման իրավունքի հիման վրա պետք է լուծվի Արցախի հիմնախնդիրը, որտեղ երբևէ կետերը մենք գիտենք եւ մերում էին Մադրիդյան սկզբունքներ եւ մյուս սկզբունքներ, վեց կետեր, ենթակետեր եւ այլն։ Շատ հստակ է եւ այդ ամենը ձևակերպվել է նաեւ այսօրվա իշխանության կողմից եւ այսօրվա իշխանությունը հայտարարել, եթե մի բան իր համար կլինի
ընդունելի, ապա այն գբերվի եւ Ստեփանակերտ եւ Երևան եւ ժողովուրդների եւ խորհրդարանների մակարդակով ընդունելի կլինի, կլինի, չի լինի, ուրեմն շարունակվի բանակցային գործընթացը։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Երկիր մեդիայի եթերում Բախման կետը հաղորդաշարն էր։ Հուսով, որ բախումները կլինեն միայն եթերային տաղավարներում եւ միայն խոսքով հաղորդումը վարեց Աննա Իսրայելյանը։